Այդ ժողովը կարծում եմ Նիկոլ Փաշինյանի ձախողումն էր։ 10 օր շարունակ աղմուկ էր անում, թե գնալու է Հովաննավանք հենց կարգալույծի պատարագին, կոչ էր անում գալ մասնակցել, քանի որ այդտեղից է երևալու Մայրաթոռի վերաբերյալ իրենց դիրքորոշումը հասարակության որ մասն է կիսում, ոտքի հանեց ամբողջ ռեսուրսը, ադմինիստրատիվ ապարատը ու ընդամենը հավաքեց 6-800 մարդ։ Այո, Փաշինյանը չունի աջակցություն իր ծրագրերում, բայց ունի ագրեսիվ փոքրամասնություն, չնչին թվով, եւ որ ցավալիորեն կա ու կարևոր է ուժայինների աջակցություն ունի։ Հովաննավանքում կատարվածը շատ կարևոր ցուցիչ է առաջին հերթին Նիկոլ Փաշինյանի համար։ Ամեն անգամ արձանագրում ենք, որ նրան աջակցողների թիվը հա պակասում է ու պակասում։ Նրա վստահության մակարդակը արդեն պատմական մինիմումի վրա է, իսկ հարցումից հարցում էլ իջնում է ու իջնում շատ արագ։ 2 տարի առաջ ՔՊ-ն կազմակերպել էր երթհանրահավաք Երևանի ավագանուն ընտրությունների վերաբերյալ։ Սրանից ընդամենը մի քանի օր առաջ պարզվեց, որ այդ հանրահավաք երթին մասնակցելու համար մոբիլիզացրել էին ողջ ՔՊ-ական ռեսուրսը։ Փաշինյանը ինքը հրահանգել էր, ով կարողանա բերի այդ հանրահավաքին, ասում էր շատ կարևոր է մեզ համար բազմամարդությունը, բայց արդյունքում հավաքվեց ընդամենը 5000 մարդ։ Այս հանդիպմանը վստահաբար էլի ներքին փակխմբում կոչ էր արել գալ մասնակցել, որովհետև դրանով ցույց պետք է տային, թե ժողովուրդը կողմ է եկեղեցին զավթելու պլաններին։ 3 միլիոն ժողովրդի մեջ 600 հոգին քանի տոկոս է կազմում։ Այնքան փոքր, որ կալկուլատորն անգամ չի հաշվում։ Սա ինչ է նշանակում։ Նիկոլ Փաշինյանը եւ ՔՊ-ն մենակ են մնացել, առանց ժողովրդի։